Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք ենք հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի գիտաշխատող Ռաֆիկ Քորթոշյանի հետ։ Ողջույն, պարոն Քորթոշյան։ Ողջույն։ Պարոն Քորթոշյան, Արցախյան պատերազմը կարծես թե իր հանգուցալուծումն է ստանում եւ այս ընթացքում մեր որոշակի տարածքներ գտնվում են Ադրբեջանի լիարժեք տիրապետության տակ եւ կան նաեւ տարածքներ, որտեղ որ ռուս խաղապահներն են տեղակայված, ինչպես նաեւ մեր զինվորները։ Այս պարագայում մեր այն տարածքներում, որտեղ որ արդեն իսկ իշխում է ադրբեջանական կողմը, ինչ է կատարվում այդտեղի հուշարձանների հետ, մեր կոթողների հետ։ Մինչև հարցի պատասխանելը, այս օրերը բոլորիս համար ինչպես ծանր է, նաև ինձ համար անձամբ շատ ծանր օրեր են, եւ ես պետք է խոնարհում եմ մեր հերոսացած տղեկի հիշատակի առաջ եւ ցավակցում եմ նրանց բոլորի հարազատները։ Նրանք զոհվեցին, որ թեկուզ այդ մշակույթը եւ հայրենիքը եւ մշակույթը, որը մեր ուրույն մշակույթն էր, պահպանվեր։ Ավելին չեմ կարող ասել, որովհետեւ բոլորնից էլ բոլորիս ցավը մեծ է։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, որ այն տարածքները, որ արդեն գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ, ճիշտ ասած, մինչև հիմա ես անձամբ չգիտեմ ամբողջական, այսինքն Հադրուտը, այո, հարավային Արաքսի ափով տարածքը, Կովսականով, Քաշաթաղի հարավային հատվածը ամբողջությամբ, այո, Ադրբեջանի վերահսկողության տակ է, եւ Հադրուտի մեծ մասը, նաև որոշ հատված եւ Շուշին, բայց դերևս այդտեղից տեղեկություններ չկան հուշարձանների վիճակի մասին։ Պարզապես, ասենք լրատվամիջոցներով տեսանք Ղազանչեսոցի պղծումը գրություններով, այդպիսի ինչ-որ տեսակություն տարածվեց, եւ նաեւ կարծում եմ, որովհետև վստահ չեմ, նոր կառուցված մի եկեղեցու, ենթադրում եմ, Քաշաթաղի հարավային հատվածում գյուղերից մեկում պետք է լինի, վերաբնակված գյուղերից մեկում, երևում էր մի ադրբեջանցի զինվոր եկեղեցու զանգակատան վրա խաչը գցած, եւ ինքը խաչի փոխարեն զանգակատան վրա կանգնած ազանի երկանչում, այսինքն մահմետական աղոթքի երկանչում։ Այսինքն առայժմ ես անձամբ այս երկու դեպքերն եմ տեսել, որը կարծում եմ միակը չի լինելու, եւ մենք դեռ շատերը կտեսնենք, նույնիսկ եթե չտեսնենք լրատվամիջոցներով եւ այլն, հաստատ այդպես է լինելու, որովհետեւ այս պատերազմի իմաստը արդեն տա էր կործանել հայոց մշակույթը այս տարածքից։ Այսինքն նպատակը Ադրբեջանի ոչ թե միայն հողն էր, տարածքը եւ այլն, այլ նաեւ այդ հատվածում վերացնել հայկական մշակույթը, ապահովելու իր սերունդներում, որ այդ տարածքները միշտ էլ եղել է ադրբեջանական կամ մահմեդական եւ այլն։ Պարոն Քորթոշյան, ըստ այն փաստաթղթի, որով դեռևս պետք է հանձնենք նաև Քարվաճառը եւ եւս այլ տարածք, այս դեպքում ինչ է լինելու Քարվաճառում գտնվող դադիվանքի հետ։ Գիտեք ինչ, միան, այո, դադիվանքը Քարվաճառի եւ Արցախի ամբողջ խորհրդանիշն է, բայց միան դադիվանքը չէ։ Այնտեղ բազմաթիվ այլ եկեղեցիներ կան, վանքեր կան, խաչքարեր կան, բերդեր կան, մատուրներ կան եւ բազմատեսակ հուշարձաններ կան հայկական։ Նրանց ճակատագիրը լինելու է այն, ինչ եղել է Արևմտյան Հայաստանի հուշարձաններին, Ադրբեջանի վերահսկողության տակ մնացած հյուսիսային Արցախի հուշարձաններին, Նախիջևանի հուշարձանների, այսինքն փախուս չկա դրանից։ Եթե նույնիսկ անձամբ ինչպես
Ռադվամիջոցներով տեսա, որ դադիվանքի զանգը ետ են դնում և անձնական Ռուսաստանի Դաշնության նախագահի հսկողության և վերահսկողության տակ է լինելու այդ տարածքը, որպես ինքը հովանավոր։ Անշուշտ նույն վարկանին տեսանք, ինչպես Ազանջեսոցը նույն այդ խոսքի ժամանակ պղծվեց, այսինքն երևաց, որ նույնիսկ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքը արժանի հավատ չի ներշրջում կամ ադրբեջանցին նրան չի էլ ենթարկվում այդ խոսքին, բայց մույս հուշարձանները ինչա լինելու, անխուսափելի է, անխուսափելի է, եթե նույնիսկ որոշ ժամանակ դադիվանքում լինի ռուսին որը, ինքը 5 րոպե այնտեղից դուրս գա, դադիվանքը կպղծվի, կամաց-կամաց կպղծվի, մի օր մի քար, մի օր մի խաչքար, մի օր մի ժարգ գլոր, ամեն օր մի բան կարող է լինի։ Հայկական հուշարձանների պահպանելու միակ ձևը այդ մշակույթի կրողի ներկայությունն է, այսինքն հայը պետք է ներկա լինի այնտեղ, որտեղ ինքը առարել է և ստեղծել է իր մշակույթը, և ինքն է պահպանելու այդ մշակույթը, որևէ այլ ձև չի եղել թուրքական տարածներում, ասենք այնտեղ մնացել է հայկական հուշարձանները մնացել են և Թուրքիայում և Ադրբեջանում այլ տարածներ, չի եղել մի դեպք, որ չոտնահարվի կամ չոչնչացվի կամ մի ձև չգտնեն, որ այդ հուշարձանը վերացնեն։ Հայը պետք է լինի այնտեղ, որ կարողանա իր հուշարձանը, իր ստեղծածը, իր պապերի գերեզմանը, իր խաչքարերը պահի։ Իսկ հայը կարող է մնալ հայի մնալու երաշխավորը միայն հայոց բանակն է, այսինքն հայը չի կարող լինել մի տեղ, որը հայոց բանակը չկա շրջապատված բորենի ազգերով։ Կա դեպք, որ օրինակի համար հայը ներկա է ջավախկում և ինքը պահում է իր հուշարձանը, բայց հայոց բանակ իրեն չի պահում, կա այդպիսի օրինակ, բայց հայը կա, ներկա է, եթե հայը ներկա չլներ ճավախկում, նորից կավիրվեր այդ հուշարձանները։ Դա էլ այլ կարող ենք մեկնաբանել, որ Վրաստանում, Վրաստանի բանակը կամ ժողովուրդը այնքան բորենի չէ, ինչքան ադրբեջանցին ու թուրքը։ Նաև կարող ենք հաշվի առնել, որ վրացիները ևս քրիստոնյա են։ Կարող ենք հաշվի առնել, կարող ենք հաշվի առնել։ Իսկ ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, մինչև որ հողերի հանձնումը, հա, մեր հուշարձանների մասով, այսինքն գուցե գնանք, տեսանկարահանենք այս ամեն ինչը, ինչ աշխատանքներ կարող ենք տանել։ Ուրեմն Քարավաճարի շրջանի հուշարձանները մինչև և ազատագրումից հետո մեր երջանգահ հիշատակ Սամվել Կարապետյանը ուսումնասիրել էր մեր կազմագերպության և արդեն լույս տեսած գրքեր ունի այդ մասին, և վերջինը մինչև 2018-ը երկրորդ անգամ հուշարձանների վերա ուսումնասիրություն է կատարվել մեր կազմագերպության միջոցներով և Սամվել Կարապետյանի գլխավորությամբ, և հրատարակվել է Մրավական կանոնով մի գիրք Քարվաճարի պատմության վերաբերյալ, անշուշտ գիրքը Մրավ լեռնաշղթայի երկու կողմերում գտնվող և բռնազավթված Շահումյանի հուշարձանների մասին էր, և ազատագրված Շահումյանի Քարվաճարի մասին է խոսքը, որը ոչ փարով մի 10 օրից արդեն չենք էլ կարողանա ասել, որպես ցավոք սրդի ազատագրված շրջան, բայց այդ գործը թեգուս թղթի վրա հուշարձանները ուսումնասիրվել է և ներկայացվել է հանրության իր ամբողջ շերտերով։ Բերձորի, այսինքն Քաշաթաղի շրջանի հարավային հատվածը արդեն ոչ մի գործ այնտեղ չենք կարողանենք, որովհետև արդեն մեծ մասը նվաճված է Թշնամու կողմից, հյուսային հատվածը, որ մինչև Տեկտեմբերի 1-ը պիտի հանձնեն, ես անձամբ իմ ընկերոջ հետ վաղը շարժվում եմ, և անշուշտ Սամվել Կարապետյանը նաև 93-ի ժամանակ այն կողմերը շրջել է, և իր գիրքը օգտվելով ես վաղը
մեկնելու եմ երևի մի շաբաթով, անեմ այն ինչ կարող եմ հասցնել նոր տեսախցիկներով, նոր միջոցներով, տեղուզ լուսանկարելու համար այդ։ Հուսամ մեծ հետ հետո կկիսվեք ձեր նկարածով եւ ընդհանուր տպավորությունով։ Պարոն Քորթոշյան, ինչ կատարվեց Նախիջևանում մեր հուշարձանների հետ, երբ որ պահ էինք տվել Ադրբեջանին։ Ինչպես ասացի մի քիչ առաջ, ամբողջությամբ ոչնչացվեց։ Այս պահին մենք Նախիջևանում հուշարձան չունենք։ Այսինքն ոչ թե սովորական մի այլ փոշիացվեց, մի ամեն հնարավորություն ունենանք ունեցանք իրանական ափից տեսնել, թե ջուղայի խաչքարները ինչ են անում, և փոքր-փոքր քարերի վերաձելով թափում էին Արաքսի ափը։ Սա միանին հատվածն է, որ մենք կարողացանք տեսնել, որովհետև սահմանին էր։ Իսկ ինչ վերաբերվում է ներսում, Նախիջևանի ներսում, մի ամեն կարողացել ենք Google-ի արբանյակային նկարներով տեսնել, դե այդ տարածներում այլևս ոչ մի բան չկա, որտեղ որ գիտենք, որ հուշարձանները, եկեղեցիները, հիմնականում եկեղեցի, հիմնականում ավերումները կատարվում են ուղղորդված է եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում, նույն վիճակն է։ Ավերումները կատարվում են հիմնականում քրիստոնեական, այսինքն ավելի վայրակ են վարվում եւ ավելի հիմնահատակ են ոչնչացնում քրիստոնեական հուշարձանները, որոնք մատնում են հենց նրանց հայկականությունը եւ քրիստոնեականությունը, եւ անշուշտ հայկականությունը, որովհետեւ այդ տարածքում քրիստոնյա ազգ միայն հայերն են։ Այսինքն նրա համար խաչքարերը հիմնահատակ են ոչնչացնում, կերեզմանոցները հայկական, արձանագրությունները հայկական, եկեղեցիները, այսինքն եթե կամուրջի վրայից բարձապես հայերեն շինարարական արձանագրությունը տեղահանելով, վերացնելով, կարողանում են ասեն, որ կամուրջը օրինակի համար ակկոյուլունների ժամանակվանից է, եկեղեցուն արձանագրությունն էլ հանելով չեն կարող ասել այդ ժամանակաշրջանից, նրա համար ամբողջությամբ չեն ոչնչացնում։ Նույնը ասենք բերթերի, ասենք եթե հայկական արձանագրություններ կա, անշուշտ բերթերի մի մասն էլ ունին եւ հայերեն արձանագրություն եւ արաբերեն, քանի նվաճել են թուրքական ցեղերը Սելջուկյանի եւ այն, եթե հայերեն արձանագրությունները վերացնում են, արդեն տակը բան չմնում, բերթա բոլորն են օգտագործել։ Այսինքն խնդիրը ավելի շատ քրիստոնեական հուշարձաններն է, որ հիմնահատակ ոչնչացնում են, եւ դա սերունդ է, սերունդա լինում, այսինքն այնպես չէ, որ որոշ դեր մի անգամ էս բանակը մտնում է, ռմբագոծում է, ռումբերա դեղադրում եւ վերացնում է ամբողջությամբ, կան այդպիսի բաստեր որոշ տեղերում, որ հնարավոր է, ասենք մեծ հուշարձանները, ասենք միջնադարյան հզոր հուշարձանները հենց պետական գործունեությամբ ավերվում, ռումբերեն դեղադրում, պայթեցնում են ու քարերը տանում, ծրիվ անում, վաճարում, այլ շենքեր կառուցում, ինչպես եղել է Թուրքիայում 50-ական թվականներից։ Իսկ ավելի փոքր MBC եկեղեցիներ, որոնք գյուղական են եւ այլն, եւ մարդ գյուղացին հնարավոր է իր բահով քանդի ժամանակի ընթացքում, կարող են թողել հենց այդ գյուղացինը քանդում կամ ածկամած, իսկ մեջ տաճարները դա չեր կարողանել։ Այսինքն ինքը շատ բազմա ձևեր ունեն այդ հուշարձանները ամբողջությամբ վերացնելու, նույնիսկ ձևեր ունեն, թե ինչպես մի հատ հուշարձան, կարևոր հուշարձան պահեն, ցույց տալու համար, որ տեսեք, ախտամարը պահում ենք, օրինակի համար, կարող են ասենք պահեն, տեսեք, տադիվանքը պահում ենք, բայց տադիվանքի կարող է մի 2 կիլոմետր ընկոմ բան չէլ չմնա, կամ ասենք, թե տեսեք, Ղազանչեսուսը պահեցինք, օրինակի համար, բայց մի քիչ ընկոմ կանաչճամը վերացնեմ, սրան այսպես է իրան ձևը, այսպես են արել, մենք հույս չունենք ընդհանրապես, ես անձամբ հուշարձանների ամբողջական պահպանության հույս չունենք, քանի հայը չկա այդ տարածքում, քանի մշակույթաստեղծ ժողովուրդը, որը բնիկ է, չկա այդ տարածքում, եկվորը չի պահելու մեր հուշարձանը, իսկ բնիկի պահպան այդ տարածքում ապրելու միակ երաշխավորը իր բանակն է, այս տարածքում իր բանակն է, ուրիշ բան չկա, սա է իրականությունը։ Հիմա եթե մենք տալիս ենք, ուրեմն, այսինքն մենք չեմ մանում այս, այսա։
ուրիշ բան չունեմ ասել։ Պարոն Քարտոշյան, թերևս ամփոփելով հարցազրույցը, ինչ առաջարկ ունեք, ինչպես կարող ենք միջազգային հանրությանը տեղեկացնել այս մշակութային սպանդի մասին։ Ես իրոք եմ ասում, միջազգային հանրությանն էլ հավատ չունեմ։ Երբ որ մարդկանց գլխադում են, երբ որ մարդկանց խաղաղ բնակչության վրա տարբեր տեսակի զինատեսակներ են օգտագործում, արգելված, ամեն ինչ, եւ միջին արևելքից ահաբեկիչներ են բերում մարդկանց եւ ժողովրդի վրա հրահանգում, որ գնացեք 100 դոլարի դիմաց 200 դոլարի գլխա։ Սա փաստեր են, անարգելի փաստեր են, այսինքն սա եւ այդ միջազգային հանրությունը լռում է։ Եթե մարդը, որ գերագույն արժեք է, նրա այդ մարդու պահպանման ոչ մի ջիք չի արվում, այդ նշանակում է, որ քարի համար պիտի անի։ Ինձ համար ավելի լավ է մարդը պաշտպաներ, այն մարդուն պաշտպաներ, այն մարդը այդ քարը կպաշտպաներ, իր ստեղծածը կպաշտպաներ, բայց դու մարդ տեսակին չես պաշտպանել։ Սա իրոք, ասենք ես մեկ-մեկ մտածում եմ մտքիս մեջ, ասում եմ, եթե մեր Աստվածը խաղաղասեր Աստված էր, չէ՞, մեր Աստվածը խաղաղասեր է եւ այլն, մշակութաստեղծ եւ այլն, եթե ուրեմն մենք պարտվեցինք, այն չեմ ուզում ասեմ այդ Ալլահ, որովհետև կա, ասենք, ասում են նաև Ալլահն էլ խաղաղասեր է, ասում են, չէ՞, ինչ որ տեղեր, որ ուրեմն մենք այն պարտվեցինք այդ ահապեկիչների ստեղծած մտքին, Ալլահի իրանց տեսակետին, որովհետև իրանք հենց այդ դրա անունով են ավերում ամեն ինչ, դրա անունով են սպանում, նրա անունով են ավերում, նրա անունով են եկեղեցու խաչը գցում, դեղը ազան ասում։ Եթե մենք մտածում ենք, որ եւ Աստվածը, եւ Ալլահը խաղաղասեր էր, ուրեմն այս խնդիրը սենց պիտի չի հասներ, կամ էլ ահապիկիչների ստեղծած ռազմասեր Ալլահը, ոչ թե եթե իրականը խաղաղասեր է, նա հաղթեց այս պատերազմը։ Ու բոլոր այդ քաղաքագիրտ աշխարը նրան նայեց ու լռեց, ուրեմն ինքն էլ չկա, գոյություն չունի։ Ինձ համար էս բայ քաղաքագիրտ աշխարհ ես չեմ տեսնում, ինձ համար չկա։ Տերևս այս պահին լավագույն այն կլինի, որ խաղաղություն մաղթենք հայոց աշխարհին։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի գիտաշխատող Ռաֆիկ Քարտոշյանի հետ։